Այսօր կառավարության նիստում տեղյակ եք արդեն, ըստ էության ընդունվեց բարձրագույն կրթության օրենքի մեջ փոփոխություն կատարելու և նրան հարակից օրենքներում փոփոխություն կատարելու մասին որոշումը։ Մամուլը տեղյակ է, ըստ էության տարիների աշխատանքի արդյունք է, որով մեր բարձրագույն կրթական համակարգում այս օրենքի ընդունումից հետո պետք է տեղի ունենան արմատական փոփոխություններ։ Քանի որ մեծ տեղեկանքը կցված է, և օրենքը անցել է համարյա բոլոր այն փուլերը, որոնք նախատեսված են օրենքի հրապարակայնությունը և մասնագիտական քննարկումներն ապահովելու համար, նշեմ պարզապես, որ շնորհակալ ենք մեր միջազգային գործընկերներին, որոնք և Twinning ծրագրով, և Համաշխարհային բանկի կողմից դրամաշնորհային հատուկ ծրագրով տրամադրեցին շատ բարձր խորհրդատվական ծառայություններ, օրենքը վերջնականապես մշակելու և միջազգային չափանիշներին համարժեք դարձնելու համար։ Ըստ էության կատարվում է Եվրոմիության հետ մեր պայմանավորվածության, կրթության նախարարության, բարձրագույն կրթական համակարգի եվրոպական տարածքում ամբողջությամբ ինտեգրման 5 պայմաններից մեկը, օրենքից հետո կընդունվեն համապատասխան օրենսդրական փոփոխությունների արդեն ենթաօրենսդրական փաթեթը, և համակարգը կանցնի արմատական փոփոխությունների ճանապարհ։ Երկու կարևոր սկզբունք կա՝ համալսարանական ինքնավարության և ներքին դեմոկրատիայի կտրուկ աճ, համալսարանական իշխանության, այսինքն գիտական խորհուրդ, համալսարանի կառավարման խորհուրդ, գործադիր ռեկտորի խորհուրդ, բալանսավորման քաղաքականություն, ֆինանսավորման նոր մեխանիզմներ և ամբողջությամբ ուսանողակենտրոն քաղաքականություն։ Ըստ էության ուսանողը հնարավորություն է ունենում անցնելու ամբողջական կամ մասնակի ուսուցման ծրագրին, բակալավրիատի համար ամբողջականը նախատեսվում է 4-ից 6 տարվա ընթացքում, իսկ մասնակի ուսուցման համար 4-ից 8 տարվա ընթացքում, որը շատ սահուն կերպով կփոխարինի այսօրվա գործող հերակա ուսուցման համակարգը, որից արդարացիորեն դժգոհություն ունենք բոլորս։ Փոխվում է և գնահատման չափանիշները, և ակադեմիական աշխատանքի ձևաչափը, ըստ էության ուսանողը ստանում է շարժունակություն, ինքը պետք է կարողանա, ինքը ծրագրավորի իր ուսման գործընթացը և կրեդիտների անհրաժեշտ քանակություն ապահովելու քարտեզը գծի, համաձայնեցնի համալսարանի հետ և կառուցի սեփական աշխատանքը։ Նաև օրենքը բաց պլատֆորմ է ստեղծում, շատ ճկուն է, նախատեսված է որակավորումների շատ հետարքիր շրջանակ, որ ամբողջությամբ համապատասխանում է միջազգային չափանիշներին, օրինակ հատկապես մարզային համալսարանների համար մենք նախատեսում ենք նաև նախաբակալավրիատի հասկացությունը, որը կլինի միջին մասնագիտական կրթության և բակալավրիական կրթության համատեղ ծրագրեր։ Հիմնականում արդեն, քանի որ բազմիցս ներկայացվել են դրույթները, չեմ ուզում շատ ծանրանալ, շատ կարևոր է անցումային փուլը, մոտ 3 տարի ժամանակ ունենք համալսարանների մեր կառուցվածքները ճշտելու և ուսումնական գործընթացը ամբողջությամբ նոր հիմունքներով կազմակերպելու համար։ Հիմնական նպատակը իհարկե կրթական որակի բարձրացումն է և դասախոսի և ուսանողի պատասխանատվության մեծացումը։ Նաև ֆինանսավորման ճկուն մեխանիզմներ կան, ենթադրվելու է և կրթաթոշակների և պետական պատվերի քաղաքականության հստակեցում, համալսարանական բյուջեի ձևավորման բալանսավորում, որպեսզի ամբողջ ծառայությունը համալսարանական բյուջեի չլինի միայն ուսանողական վարձավճարների համար։ Ենթադրվելու է համալիր փոփոխություններ։ Մենք շարունակելու ենք մեր աշխատանքը Համաշխարհային բանկի խորհրդատվական թիմի հետ, որպեսզի գծենք նաև առաջիկա 3 տարիների փոփոխությունների քարտեզը։ Եթե ուշադրություն դարձնեք, սրա հետ միասին մենք նախատեսել ենք նաև և շրջանառության մեջ ենք դրել, արդեն կփոխանցենք ազգային ժողով, նաև մինչև 30 թվականի կրթության զարգացման համալիր ծրագիրը, որը ունի նաև գործողությունների կոնկրետ ժամանակացույց, այս ամենը իրար հետ միասին կբերեն արմատական փոփոխության, կրթական համակարգում որակի բարձրացման, կառավարման նոր մեխանիզմների և միջազգային չափանիշներին համարժեք կրթական մոդելի ձևավորման համար։ Այս օրենքը կնպաստի արդյոք ուսանողների
թվականակի ավելացմանը ընդունելությունների ժամանակ, որովհետև մենք այդ խնդիր ունենք, եւ դուք խոսեցիք հերակա ուսուցման մասին, ենթադրվում է, որ հերակա ուսուցում այլևս չի լինի, թե դա մեկ այլ բան է նշանակում, շնորհակալություն։ Ըստ էության առաջի մասով հստակ օրենքը կմեծացնի ծավալը, ես ասեմ հասարակության մեջ կա տպավորություն, որ ուսանողական ներգրավվածության տոկոսը շատ բարձր է բարձրագույն կրթությունում Հայաստանում, բայց մենք 51-52% շրջագծում ենք միջազգային չափանիշը մոտ 60%, 65%-ն է, այնպես որ այստեղ անելիք շատ ունենք։ Նու այս տարի մի քիչ գիտեք, դժվար տարի է, շրջանավարտները ռեֆորմի պատճառով ընդամենը 10,000 են լինելու, բայց հաջորդ տարիներին դա կկարգավորվի։ Հերակա ուսուցումը, տեսեք, ըստ էության ինչ է այսօր այն, ինչ որ մենք անվանում ենք հերակա ուսուցում, երկու անգամ կարճ ժամկետով հրավիրվում են սովորելու և դա կոչվում է հերակա ուսուցում։ Այսօր փոխում ենք օրենքի տրամաբանությունը, ուսանողը, որը պիտի հավաքի, ասենք, բակալավրիական կրթության համար 250 կրեդիտ, ինքը հնարավորություն ունի այդ կրեդիտները հավաքելու 4-6 տարիների ընթացքում, կամ եթե աշխատանքի մեջ է և աշխատում է, բակալավրիատի համար կարող է հավաքել մինչև 8 տարվա ընթացքում, անցնելով այսպես կոչված part-time մասնակի ուսուցման համակարգի, որը ամբողջությամբ փոխարինում է հերական, բայց նա ոչ թե ձևական կգա 1-1 ամսով և կստանա վկայական, այլ նա կարողանա 8 տարիների ընթացքում իր կրեդիտները բաշխել պարտադիրի և կամ ընտրականի միջոցով և աշխատելու ընթացքում աստիճանաբար ձեռք բերել, և այստեղ շատ կարևոր ինչումն է այստեղ մեծ փոփոխությունը, մենք պետք է ոչ թե ուսանողի վճարը, ինչպես այսօր ենք ասում, ասենք 600,000 դրամ ուծեց, համարվեց ուսանող, մենք պետք է յուրաքանչյուր կրեդիտի արժեքը նկարագրենք, որպեսզի ուսանողը, ասենք, եթե 3 ուղղությամբ կրեդիտ է հավաքում, 4-րդ մոդուլով չի ստանում, նա կարողանա հաջորդ տարի նորից վճարել միայն 4-րդ մոդուլի գումարը և վերահանձնել։ Այսինքն նաև սկսում ենք հրաժարվել, այսպես ասած, լիկվիդների, վերակրնությունների այդ պրակտիկայից, որը իր մեջ, գիտեք, մեծ կոռուպցիոն ռիսկ է պարունակում։ Աշխարհի համալսարանների բացարձակ մեծամասնությունը աշխատում է կամ գործատերերի հետ, ովքեր շահագրգռված են տվյալ ոլորտի ուժեղացման և կրթական որակի մեջ, և համալսարանը ինքը, երբ որ ներկայացնի, թե ինչ գործարարների կամ ինչ նվիրատուների հետ է ինքը ուզում աշխատել իբրև հոգաբարձուների խորհուրդ, դա կմեծացնի իր ավտոնոմիան։ Այսինքն, բնականաբար ճարտարագիտական համալսարանը իր խորհրդի կազմում չի ներկայացնի, ասենք, գործարար, որը հումանիտար բլոկից է, ինքը կներկայացնի իր ոլորտի ատոմային էներգետիկա, ինժեներատեխնիկական, ինչպես հիմա ասենք Սինոպսիսը, որի հետ աշխատում է նույն ճարտարագիտական համալսարանը, կունենա ներկայացվածություն խորհրդի կազմում, որը կուժեղացնի և ֆինանսավորման այլընտրանքային մեխանիզմների առկայությունը, և կուժեղացնի բուհի ավտոնոմիան։